Շնորհակալություն, պարոն Ռուստամյան, այն փաստը արդեն, որ դուք ասցիք, որ հայտարարության համահեղինակ հանդես է գալիս հանրապետական կուսակցությունը եւ հանրապետական խմբակցությունը, թույլ տվեք արդեն իսկ այդ փաստով կասկածել տեքստի անկեղծությունը եւ կարծիք հայտնել, որ սա ընդամենը արվում է բռնության հետևում կոնկրետ կանգնած մի խումբ մարդկանց եւ քաղաքական ուժերի ինդուլգենցիա տալու համար, այդպես ասած, նրանցից այդ մեղադրանքը շեղելու համար։ Երեկվանից այս հանրապետական այս տեքստը հանրապետական խմբակցություն կամ դրա վարիացիան հանրապետական խմբակցությունը շրջանառության մեջ է դնում ինչ-որ հանդուրժողականության կոչերով եւ այլն։ Եվ այդ կոչերը պարբերաբար են, բայց այսօր էլ ազգային ժողովի նիստում մենք տեսնում ենք, որ ասենք ազգային ժողովի սպիտակ մազերով 70-ամյա մարդը 4 երեխաների մայր հանդիսացող պատգամավորնի հասցեին վերջին փողոցային արտահայտություններն է անում ու մեկը չկա շեշտի։ Մեկ ուրիշ պատգամավոր էլ անհասցե ափրցփր ինչ որ հայտարարություններ է անում, հետո գնում է մամուլում ասում, թե այ տեսակ էս ինչ պատգամավորին էս ինչ բան ասեցի։ Էս դահլիճում ով որ ասելու բան ունի, պատգամավոր է, բարձրախոսել ունի, հերթագրվելու իրավունք էլ ունի, կարող է հերթագրվել իր ասելիքը ասել, թե վախենում են բառապաշարի ինսուլտ ստանան, չկարենան 3 րոպեն միջև վերջ արտասանել, իրենք իմացած 3 բառերն են անընդհատ կրկնում, այդ մարդիկ նույնիսկ իրանց անուն ազգանունը գրելու քննություն, որ հանձնեն, բավարար չեն ստանա։ Հիմա եթե հանրապետական կուսակցություն այդքան հանդուրժող է, պարոն Բաղդասարյան, ուղղակի ձեր հանրապետական խմբակցության ես համազեկուցողներին, այո, խնդրում եմ, ես հարցն եմ տալիս, պարոն Բաղդասարյան, կարող եք ուղղակի խմբակցության նիստ հրավիրել եւ ձեր խմբակցության որոշ պատգամավորների բացատրել ախորի եւ ազգային ժողովի տարբերությունը, դա կլինի ձեր ամենամեծ ծառայությունը, ամենամեծ ծառայությունը Հայաստանի Հանրապետությունում հանդուրժողականության մտնոլորտ հաստատելու։ Իսկ մնացած պարագաներում ես ուղղակի գնահատում եմ, որ հերթական գոլորշի բաց թողելու բան է, միջոց է, եւ ես դեմ եմ քվիարկելու, որովհետեւ համարում եմ, որ չեմ կարա մի դաշտում մտնեմ փողոցային բառապաշարով, որ խուլիգանի կեցված կունեցող հանրապետական պատգամավորների հետ, եւ իմ քաղաքական գործունեությունը նվիրատանելու այդ պատգամավորներին իրենց տեղը ցույց տալուն, ու համոզված եղեք այդ տեղը դուք ստանալու եք։ Լավ, ես կխնդրեի սադրանքների չենթարկվել, պարոն Փաշինյան, ես չեմ հասկանում, թե դուք որտեղ եք ստեղ անկեղծության և կեղծության համար ինչ-որ չափորոշիչներ հայտաբերել և գնահատել, որ ես ինչ-որ գրված է ստեղ անկեղծ չի, և դուք անկեղծությունը թղթի հետևում եք մանգալի, թղթի վրա նայեք, ինչա գրված, ինչ որ էստեղ գրված է, եթե դուք սրան դեմ եք, ես արդեն չեմ հասկանում ընդհանրապես դուք ինչ եք ուզում, որտեղ ինչ որ էստեղ գրված է, ըստ էության, նաև ձեր ասածին է անդրադառնում, նաև դատապարտում է ցանկացած քաղաքական գործիչի այն հայտարարություններն ու արտահայտությունները, որոնք մեր համար անհարիր են, մենք դա ենք ուզում մեր մեջ որպես նորմ, էթիկայի նորմ, որպես վարվելաձև ներդնել, հիմա այս հայտարարությունը սրան նպաստող է, բայց դուք ասում եք, այդ ամեն ինչն ասելուց հետո դուք ասում եք, ես դեմ եմ ես հայտարարությանը, այսինքն դեմ լինել ես հայտարարությանը նշանակում է դեմ լինել, որ սա անթույլատրելի դատապարտելի է, դեմ լինել ես դատապարտումներին, ես ամեն ինչին, կետ առ կետ, եթե նայեք, տեսնեք, դուք ինչին եք ուզում դեմ լինել, ես չեմ հասկանում բացարձակապես տրամաբանությունը ընդհանրապես մեր քաղաքական գործունեության, այսինքն եթե մենք մեր ուզած ձևակերպումը որևէ թղթի վրա չենք տեսնում, դա համարել անընդունելի, այս մոտեցումը շատ պրիմիտիվ է, կներեք, շատ պրիմիտիվ է, որտեվ հիմա պարտադիր չի անպայման իմ ուզած շեշտադրումը, այստեղ իմ ուզածը չի գրած, եթե ուզում եք ավելի անկեղծ ասեմ, մենք ունեցել ենք մեր մոտեցումը, մեր հայտարարությունն ենք արել դաշնակցությունը, եւ բոլորեն ինչ որ այստեղ հայտարարվել է, այդ հայտարարությունների 99%-ին իսկապես մենք համաձայն ենք եղել, բայց մենք դաշնակցության հայտարարություն չենք ուզեցել սասարքել, մենք հասկացել ենք, որ պետք է գնալ բանակցել մարդկանց հետ, ում հետ միասին մենք ուզում ենք այս հայտարարությունը ընդունվի, հիմա ձեր ասածը այն է, կամ
դեմ լինեք, որ այս գործընթացը մենք իրականացնենք, որ իմ համար բացարձակապես անընդունելի է, կամ ձախողենք, որպեսզի ընդհանրապես հայտարարություն չընդունի ազգային ժողովը. Լավ, այդ դեպքում ինչ ենք մենք ընդհանրապես անում այս ազգային ժողովում, կարա մեկը մեզ բացատրի. Եթե այդ տրամաբանությամբ ենք մենք շարժվում, սա ոչ մի տեղ չտանող կներեք ճանապարհ է, ես այդ ճանապարհը չեմ ընդունում, եւ պիտակավորել ընդհանրապես որևէ մեկին, որևէ անձին, առավելևս քաղաքական ուժի անթույլատրելի է, անթույլատրելի է բացարձակապես, իմ համար դա կապ չունի, ես կարող եմ այդ քաղաքական ուժի ոչ մի կարծիքներ չընդունել, դեմ լինել եւ իմ ամբողջ էությամբ պայքարել դրա դեմ, բայց այդ պայքարը եթե ես չեմ տանում պատշաճ օրինական ճանապարհով, ես նույնն եմ, ոչ մի բանով չեմ տարբերվում մնացած նրանցից, ովքեր նույն անօրինականությունն են գործում, սա է չարին չարով պատասխանելը, չարը մեծացնում է, շատացնում է, սա է իրականությունը, բազմապատկվում է դա, սա պարզ իրողություն է, սրանից եկեք խուսափենք, եթե ինչ-որ մեկը ձեզ վիրավորել է, նույն վիրավորանքով պատասխանելը, չեմ կարծում, որ մեզ այս հայտարարության մանավատ տրամաբանության մեջ տեղավորվում է, եւ ուրեմն ես կարծում եմ, ճիշտ կլինի անդրադառնալ հայտարարության տեքստին, եթե տեքստում ինչ-որ բան ուզում եք ավելացնել, սրա մասին խոսենք, ասեմ, որ երկու քաղաքական հանդիպումներ որ ունեցանք, առաջի հայտարարությունը, որ բերվեց ազգային ժողովի նախագահի կողմից, այստեղ հայտարարություն կատարվեց, դրան հետևեց Քարյակի նորաստեղծ հայտարարությունը ազգային ժողովում, որը եթե համադրենք իրար հետ, մեկ խնդիր էր միայն տարբերությունը, մեկը պահանջում էր հրաժարականի հարցը ամրագրել, մյուսն ասում էր, եկեք դատապարտենք հրաժարական ձևակերպումը չտանք, եւ սա դարձավ հիմնական հարցը, անկյունաքարը, որի վրա փլվեց ամբողջ համաձայնությունը. Ես չեմ համարում սա տրամաբանական գործընթաց, չեմ համարում դա, այո, հիմա լավ, եթե այդ մեր ուզած մաքսիմալ ձևակերպումը չկա, չունենանք այն, ինչ որ նաեւ հիմա կա, այդ մաքսիմալիզմը մեզ ուրա տանելու, ամեն ինչ կամ ոչինչ, ունենում ենք ոչինչ, ունենում ենք ոչինչ, էսա իրականությունը, ինչպես երեկ եղավ, չէ, ինչպես երեկ եղավ, մեր աչքի առաջ եղավ, մեծամասնության հետ չհամաձայնվեցինք, այդ հարցի հետ կապված տեղի չունեցավ նիստը, հիմա մենք այո գնացել ենք, համաձայնվել ենք մեծամասնության հետ, լինելով մեր մնացած բոլոր հարցերում ընդդիմադիր տարբեր կեցվածներում, որը հայտնի է, հայտարարել ենք, բայց ի՞նչն է խանգարում ունենալ այդ ամեն ինչը, բայց այն հարցը, որը կարող ենք իրար հետ համաձայնեցնել, այդ հարցով համաձայնենք, ի՞նչն է խանգարում, մարդիկ բանակցում են թշնամիներ դարավոր իրար հետ, գնում են համաձայնության գալու նպատակով, այսինչ ընդհանրապես պրակտիկա է, այսինչ ընդհանրապես մոտեցումը, որը մենք ենք, չէ նաև ստեղից ուղղորդում մեր հասարակությանը, իրենց մեջ էլ այդ անհանդուրժողականությունը ավելանում, չէ, մեր օրինակը եթե համապատասխան չեղավ, մենք ուրեմն մեր ճիշտ կոչմանը համապատասխան չենք գործում այստեղ, հարգելիներս, մեր ասած ամեն մի ձայնը, ամեն մի խոսքը տիրաժավորվում, գնում հասնում է հասարակությանը, եթե իրենց մղենք արճակատումների, անհանդուրժողականության, էլ ստանալու ենք, ինչ ցանում ենք, դուրս ենք գալիս այս պատերից դուրս, էլ ստանում ենք, մենք էլ ասում ենք, եկեք վերադառնանք ճիշտ տեղը, ճիշտ գործ անենք, որ բոլորս էլ մեր աշխատանքից բավարարված լինենք, այս է հարցը. Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան. Պարոն Ռուստամյան, ես ձեր մտահոգությունները, որ դուք բարձրաձայնում եք, անկեղծ ասած կիսում եմ, ես ուրիշ բանի դնեմ դեմ, որ ես դեմ եմ, որ մենք ինքներս մեզ խափենք եւ հանրությանը նույնպես խափենք. Ես դահլիճում այդպիսի դեպքեր էլի են եղել եւ ես դրանց կապակցությամբ եմ արտահայտվել, երբ որ ասվել է, օրինակ, որ այ գիտեք, նրանք, ովքեր կողքը վարկեն այս հայտարարությանը կամ նախագծին, ուրեմն պատասխանատվություն չեն կրում, օրինակ, մարտի 1-ի համար, կամ հիմա էլ նրանք, ովքեր կողքը վարկեն այս հայտարարությանը, ուրեմն նրանք դեմ են բռնություններին ու կապ չունեն այդ բռնությունների հետ, եթե հիմա այն մարդիկ, ովքեր, որոնց մասին դուք ասում եք, պիտի կողքը վարկեն, եւ դրանով պիտի ստացվի, որ իրենք չեն բռնությունների հեղինակը, գոնե քաղաքական մակարդակում, ուրեմն ես դեմ եմ քվեարկելու այս նախագծին բացառապես այդ նկատառումներով, միևնույն ժամանակ այո կիսելով ձեր մտահոգությունները, բայց իմ կարծիքով
ձեր այս ճանապարհը ձեր մտահոգությունները չեն լուծում։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Փաշինյան, ես կարծում եմ, որ մենք ընտրողին, պատգամավորին չենք կարող հոգեքննությամբ որոշել ով իրավունքունի քվեարկել, ով իրավունքունի քվեարկել, այսինքն ձեր ասածը ի՞նչ է։ Եթե ձեր կարծիքով ինքը ինչ-որ ձևով այս հանցագործության մեջ մեղսակից է այս կամ այն կերպ, ուրեմն նրան արգել ենք քվեարկել, հա՞։ Դες բան ո՞նց կլինի։ Էս եք ասում։ Էս ձևով մենք ո՞նց կարող ենք ընդհանրապես տեղ հասնել, դա անհնար բան եք դուք ասում և սխալ բան եք ասում։ Ով է մարդուն իրավունք տվել, բայց մյուս տեղն էլ խոսում ենք անբեղության կանխավարկածից, խոսում ենք զանազան այլ արժեքներից, այդ արժեքները ամեն տեղ է պետք իրարել, չէ։ Եթե դա արժեք է, նաև առաջի հերթին պետք է ինքդ ցույց տաս, որ դու այդ արժեքները կրող ես և զուսպ լինես մարդկանց հանիրավի մեղադրանքներ ներկայացնելու, այն էլ սանկցիաներ կիրառելու։ Այսինքն ասես, որ եթե ինքը քվեարկել է, սրանով ուզում է մաքրվի, լավ, ես ավելին ասեմ, երբ էլ մարդն ուզում է մաքրվի, ես պիտի ողջունեմ, հարգելիներս։ Իսկ եթե մեկը, որ համարում է ինքը այդքան անմեղ է, թող ասում առաջի քարը նա գցի, այդ ով է տենց անմեղ, որ մյուսներին պիտի մեղավորի և անմեղի հետ բանը կատարի, չափը կշիռն անի, ով է այդ անմեղը։ Այդպիսի բան գոյություն չունի և եկեք մենք իզուր դատավորի կեցված չընդունենք, մի դատիր, որ չդատվես։ Մենք այսօր հենց ես ենք ուզում անենք, այս նորմալ ընթացք եմ ես համարում։ Այո, սա նաև դաստիարակող բան է, մեր հասարակությանն էլ, բոլորին էլ։ Սրանով պետք է մենք ինքներս հասկանանք, որ ինքնազսպում, եթե չեղավ, մշակույթ, եթե մենք չունեցանք նորմալ հարաբերվելու, ոչ մի տեղ չեն գնա, եղբայր, սա ենք ասում, ուրիշ բաներ մի փնտրեք ստեղ։ Ես ինքս ասում եմ, ես ստեղ որևէ հետին նպատակ անձամ չեմ հետապնդել և չունեմ այդպիսի նպատակ, երբեք էլ չեմ ունեցել։ Ոչ էլ ինչ-որ դիտավորություն ունեմ, հատուկ ինչ-որ այս հայտարարություն ընդունեմ, դրա հետ կապված ինչ-որ խնդիրներ լուծվեն։ Ոչ, ես ասում եմ այն, ինչ մտածում եմ և բերել ենք այնպիսի հայտարարություն, այո, որի տակ ես ստորագրել եմ և ամեն տողի համար պատասխան եմ տալու։ Կարող է ձեր ուզած շատ բաները ստեղ չգտնեք, բայց այն ինչ-որ գրված է, վատա թե չէ, դրանից խոսացեք։